ես եկել եմ գինետուն դարդերս մոռանալու։ Դե իհարկե չեմ եկել դարդերս մոռանալ գինու կամ ինչ-որ այլ ալկոհոլային խմիչքի հաշվին, այլ նկարահանումների, որովհետև մեզ մոտ նկարահանումները այնքան հետաքրքիր են անցնում, որ իրոք մոռանում ես ամեն տեսակի դարդ, որը որ թողել ես աշխատավայրում կամ օրինակ տանը։ Այնպես որ եթե ցանկանում եք ձեր դարդերն էլ մոռանալ, եկեք մտնենք գինետուն ու տեսնենք, թե մեր դերասանները այս պայն ինչով են զբաղված։ Ես մյուզիկալն եմ, լավ։ Չէ, ցավոք սրտի ծաղիկները իմը չեն, ծաղիկները հոբելյարինն են։ Մենք այս պահին գտնվում ենք գինե կտուրում, հրաշալի նոր տարածք, ահա հոբելյա տարի թող բոյը տեսնեն, էլի խնդրում։ Ու կադրը չի վերցնում, էլի մտ խնդրում է։ Սա ի՞նչ վիճակ է։ Շնորհավորում եմ սրտով Սննդյանը տարի դասի։ Ինչպես հասկացաք, այստեղ լուրջ նկարահանումների մասին խոսք ուղակի չի կարա գնա։ Սխիա գալիս ամեն անգամ ինքնագնահատականը սկսում։ Մեխակներս ում նվիրեմ թարամել են, ահ, չէ, իրականում չեն թարամել, որովհետև անթարամ են դեկորատիվ էլի ու մեխակ չեն, կակա չեն, բայց նվիրել կարող եմ։ Գիշերը 3:38 րոպե, բայց մեր նկարահանումները դեռ շարունակվում են, խնդրում եմ տեսեք, և ես ուզում եմ ուղղակի դիմել մեր գլխավոր պրոդյուսերին։ Պարոն Թումանյան, ուշը հիմա ես գնամ տուն, որ չլացի իմ սերը անքուն։ Շնորհակալություն։ Ինչպես հասկացաք, ես այսօր տուն գնալու պլաններ չունեմ, այնպես ինչպես մեր այսօրվա և մշտական նկարահանվող թիմը, բայց ես ամեն ինչը իհարկե ձեզ համար ենք անում, որպեսզի դուք ունենաք հրաշալի ժամանակ, հրաշալի րոպեներ մեր ֆիլմի հետ։ Դե ինչ անեմ, խնդրում եմ, թող տուն գնամ, աղբ։